Եկին Հարությունյանն ասում է էականորեն փոխվելու է նախագիծը, նաև այստեղ տեսակետներ հնչեցին եւ կառավարության ներկայացուցիչի եւ իշխող ուժի խմբակցության պատգամավորների կողմից, որ գաղափարին դեմ չեն ըստ էության։ Հանձնաժողովի հարգելի անդամներ, սիրելի հայրենակիցներ, սիրելի լրագրողներ, այս նախագիծը մի բանի մասին է. Թմրամոլը չի կարող պայքարել թմրամոլության դեմ։ Այս նախագիծը հետևյալի մասին է. Մարդը թմրանյութի ազդեցության տակ չի կարող ձերբակալել, մեղադրանք ներկայացնել եւ կալանավորելու միջնորդություն ներկայացնել։ Շատ հստակ է այս նախագիծը, թե ինչի մասին է։ Եթե արձանագրում ենք, որ այս գաղափարին կողմա եւ կառավարությունը եւ իշխող ուժի խմբակցության պատգամավորները, ես պատրաստ եմ քննարկումների, պատրաստ եմ, ինչպես արդեն խոսքից ամենասկզբում ասացի, կրճատելու պարբերականությունը, գուցե վերանայելու ցանկը, այն ցանկը, որը որ ներկայացրել է այս փաթեթով, բայց գաղափարը ինձ համար փոփոխման ենթակա չէ։ Եթե մենք իսկապես ազնիվ ենք մեր ցանկություններում, ազնիվ ենք այդ պայքարում, այո, նաև պետք է սկսենք մեզանից։ Դրա համար նաև ներկայացրելու եմ նախագծերի փաթեթ, որով առաջարկվում է պետական պաշտոն զբաղեցնող անձանց եւս անցնել թմրանյութերի թեստավորում։ Ինչ որ մի կետից, ինչ որ մի բանից պետք է սկսվի այս պայքարը։ Միայն թղթի վրա գրել ռազմավարություն, հետո այդ ռազմավարությունը կյանքի կոչել, կյանքի չկոչել, դրանով հնարավոր չի կանխել այն չարիքը, որը այսօր կախված է յուրաքանչյուր ընտանիքի, յուրաքանչյուր երիտասարդի, յուրաքանչյուր դեռահասի գլխին։ Ինձ համար սա շատ կարևոր է այս սկզբունքի ամրագրումը։ Մնացած բոլոր հարցերը ենթակա են քննարկման եւ իհարկե իմ կողմից ընդունելի կլինեն։ Բայց գաղափարը հստակ է իմ համար եւ ուզում եմ արձանագրենք, որ գաղափարը նաեւ ընդունելի է ձեզ համար, շարունակությունը արդեն աշխատանքային խմբով, այո, իմ համար ընդունելի է։ Եկին Խամոյան, ընդհանրապես պետք է ասեք այդ առաջարկին, որը ես հնչեցրեցի։ Այո։ Կողում եք։ Այո, կողում եմ առաջարկը։ Կարիքն այդ առաջարկը ֆորմալ։ Եթե արձանագրում ենք, որ գաղափարին կողմ են եւ կառավարության ներկայացուցիչը եւ իշխող ուժի պատգամավորները, որ թմրամոլը չի կարող պայքարել թմրամոլության դեմ, ես իհարկե կողմ եմ այդ գաղափարին։ Շատ բարի, հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ քվեարկության